Պատմության անիվը հաճախ է անցնում նույն ճանապարհներով։ Դատապարտված են այն ժողովուրդները, որոնք ժամանակին չեն կարողանում վերցնել իրենց խանգարող քարերը այդ անիվների տակից։ Բարև ձեզ, եթերում պատմության դասերն են։ Մեր նպատակը ավելի քան պարզ է՝ օգտագործել պատմությունը, պատմության մեզ տված դասերը ներկայում այդ սխալները չկրկնելու համար։ Մեր հյուրերի միջոցով մենք վերենք հանելու պատմության կոնկրետ օրինակներով դասեր պատմությունից, դրանք համանմանություններով հասցնելու ենք մեր օրեր եւ որոշելու ենք հիմա արդեն այն գործողությունները, որոնք մեզ թույլ կտան չկրկնել նախկինում գործած սխալները եւ չվտանգել մեր պետականությունը։ Մենք այսօր շարունակելու ենք նախորդ թողարկմանը սկսած թեման, թեման կոչվում էր «Ապավինելով երրորդ ուժին», սա հայերիս ռուսական կողմնորոշման մասին է առավելապես։ Թույլ տվեք ներկայացնել նախ եւ առաջ այն մարդկանց, ովքեր այսօր կքննարկեն թեման այստեղ տաղավարում։ Հայկաս Հովանիսյան, պատմական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր, Երևանի պետական համալսարանի դասախոս։ Արտակ Զաքարյան, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ։ Արմեն Մարտիրոսյան, ժառանգություն կուսակցության վարչության փոխնախագահ։ Հայկ Գրիգորյան, պատմական գիտությունների թեկնածու։ Եվ այսպես, պարոնայք, ինչպես արդեն ասացի սկզբում, այսօր մենք քննարկելու ենք հայերիս որպես գլխավոր երրորդ ուժ Ռուսաստանին դեպի կողմնորոշման հարցը։ Նախքան քննարկումը առաջարկում եմ դիտել մի տեսանյութ, սա պատմական այն իրողությունն է, որը դասական պատմագիտությունը այս իմաստով մեզ հրամցնում է։ Ուշադրություն մոնիտորներին։ Ապավինելով երրորդ ուժին, կորցնելով տարածքների գրեթե կեսը, Հայաստանի նորագույն պատմությունը քաղում է դեռևս ռուս-թուրքական բանակցությունների դառը պատուգները։ Մինչև Հայաստանի խորհրդայնացումը, առաջին հանրապետության ժամանակ Հայաստանի հանրապետության տարածքը 60,000 քառակուսի կիլոմետր էր։ Խորհրդայնացումից հետո մնաց 29,000 քառակուսի կիլոմետր։ 1920 թվականին Քեմալական Թուրքիան պատերազմ հայտարարեց Հայաստանին։ Կարմիր բանակը տեղակայված էր հայ-ադրբեջանական սահմանի երկարությամբ և սպասում էր հարմար պահի մուտք գործելու և խորհրդայնացնելու Հայաստանը։ Քեմալականների հետ եղբայրացած խորհրդայնականները միայն մի դեպքում կարող էին միջամտել, եթե Հայաստանի Հանրապետությունը իշխանությունը խաղաղ հանձներ խորհրդային Ռուսաստանին։ 1920 թվականի դեկտեմբերի 2-ի լույս 3-ի գիշեր Ալեքսանդր Խատիսյանը ստորագրեց Ալեքսանդրապոլի հաշտության պայմանագիրը։ Չկարողանալով պատասխանել մեծականակ թուրքական բանակի հարվածներին, դեկտեմբերի 2-ին Հայաստանի Հանրապետության կառավարությունը արդեն հրաժարական էր տվել։ Հետևաբար հայկական պատվիրակության ստորագրությունը չուներ իրավական ուժ։ Երևանի հայ-ռուսական բանակցությունները եւ 1920 թվականի դեկտեմբերի 2-ի համաձայնագիրը։ Հենց այսպիսի պայմաններում 1920 թվականի հուլիսին Մոսկվայում ընդհատված հայ-ռուսական բանակցությունները վերսկսվեցին Երևանում միայն հոկտեմբերի կեսին։ Բանակցությունների արդյունքում հոկտեմբերի 28-ին ստորագրվում է հայ-ռուսական նախնական հաշտության պայմանագիրը։ Սակայն այդ պայմանագրի նախագիծը հավանության չարժանացավ խորհրդային իշխանությունների կողմից։ Եվ նոյեմբերին 11-րդ կարմիր բանակը մտավ Հայաստան։ Ընդ որում Հայաստան մտավ հայի Սարգիս Կասյանի նախագահությամբ եւ հայտարարեց Հայաստանի խորհրդայնացման մասին։ 1921 թվականի մարտի 16-ի Մոսկվայի ռուս-թուրքական պայմանագիր։ Թվում էր, թե խորհրդային Ռուսաստանի կառավարությունը Հայաստանի Հանրապետության մի զգալի մասում խորհրդային կար քրչակվելուց հետո կպաշտպաներ հայ ժողովրդի շահերը եւ քեմալականներից կպահանջեր նրանց կողմից զավթած հայկական տարածքները։ Սա միայն թվում էր եւ այն էլ միայն հայերին։ Խորհրդաթուրքական ջերմագին մերձակցությունը ամրագրվեց 1921 թվականի մարտի 16-ին Մոսկվայում ստորագրված խորհրդաթուրքական բարեկամության եւ եղբայրության մասին պայմանագրով։ Այստեղ արևմտահայության մասին որևէ հիշատակում չկար։ Դա նոր Թուրքիայի դիվանագիտության հաղթանակն էր։ Քեմանականները իրենց ազգային ուխտի մեջ արևմտյան Հայաստանն արդեն հայտարարել էին Թուրքիայի անբաժանելի մասը։ Ռուսաստանը Հայաստանին հրավիրեց մասնակցել Թուրքիայի հետ բանակցություններին, բայց Թուրքիան առարկեց հայկական պատվիրակության մասնակցությունը։ Հայկական հողերի որևէ պահանջ չի ներկայացվում թուրքական պատվիրակությանը։ Թուրքերը զիջեցին միայն Բաթումին, այն անցավ Վրաստանին։ Բաթումը փոխանինվեց Կարսով և Սուրմալույով։ Թուրքիայի հյուսիսարևելյան սահմանը անցնում էր Ախուրյան ու Արաքս գետերի հունով, թուրքական կողմում թողնելով Կարսի մարզը և Սուրմալուի գավառը։ Նախիջևանի մարզը դառնում էր ինքնավար տարածք Ադրբեջանի խնամակալության տակ, որը չէր զիջվելու երրորդ պետություն։ Ռուսաստանը հույս ուներ, որ Թուրքիայի միջոցով հեղափոխությունը կտարածվի արևելքում։ Միջազգային հեղափոխությունը տեղի չունեցավ և չէր կարող տեղի ունենալ, իսկ հայ ժողովրդի շահերը զոհաբերվեցին անորոշ ժամանակով։
Նախ եւ առաջ պարոն Հովանեսյան, որպես պատմաբանի ուզում եմ ձեզ դիմել։ Այս գործողությունները հաջորդում էին 19-րդ դարում ռուսական կողմնորոշումից տուժելու բազմաթիվ դեպքերի։ Այնուամենայնիվ դրանցից կարծես թե հայկական կողմը այնքան էլ դաս չկարողացավ քաղել։ Ինչու, որովհետեւ պատմական իրողություններն էին այդպիսին, պատմական շրջանն էր դա թելադրում, չկար այլ ընտրանք արդյոք ռուսական կողմնորոշմանը։ Նախ եւ առաջ պետք է ասենք, որ 19-րդ դարի վերջը, այսինքն մինչև ցարական Ռուսաստանի անկումը եւ խորթային Ռուսաստանի ժամանակաշրջանը, միանգաման այլ հարթություններ են լուծվում, ինչպես Հայաստանի, այնպես էլ Կովկասի հարցերը։ Եվ հիմա էլ չպետք է այսպես հավասարության նշան դնել 1920 թվականի խորթային Ռուսաստանի եւ ներկայիս Ռուսաստանի վարվող քաղաքականության միջեւ։ Սա ես որպես պատմաբան ասում եմ միանշանակ։ Ինչու՞։ Որովհետեւ իմ կարծիքով ներկայիս Ռուսաստանը համարյա թե շատ քիչ է հեռացել նախահեղափոխական, այսինքն մինչև հեղափոխությունը Ռուսաստանի իր արտաքին քաղաքական և շահերից և իր ունեցած նպատակներից ու ծրագրերից, ինչ վերաբերում է Կովկասին և Անդրկովկասին ընդհանրապես։ Ուրեմն, այստեղ հավասարության նշան չպետք է դնել։ Ռուսաստանը ինքը մեծ դերություն է, եթե ոչ նույնիսկ չի ուզում զիջել առաջի կամ երկրորդ տեղերը, այսինքն այդ առաջի երկրորդ տեղերը համարում են իրենց, այլ պետք է մենք այս տեսանկյունից նայելով նաև կարողանանք մեր ռազմաքաղաքական նպատակները ծրագրավորել ու դնել։ Ինքը Լենինը տարված էր համաշխարհային հեղափոխության այդ իր նպատակներով, դրա համար էլ իր համար միևնույնն էր, դա Աթաթուրքի հետ ինքը բարեկամություն կաներ, թե որևէ այլ դեսպոտի հետ, իր համար միևնույնն էր, բայց ներկայիս Ռուսաստանը այլ տեսանկյունից են նայում։ Ես հիմա կողմնակից եմ այսպես գործընկերային հարաբերությունների։ Պետք է գտնել ոսկե միջինը։ Ես մի բան կարող եմ ասել, որ ել իմանալով մեր ժողովրդի պոտենցիալը եւ ներուժը, այդ ոսկե միջինը այս մեր ժողովուրդը միշտ էլ գտել է։ Տեսեք, երկար տարիներ խորթայնացված Հայաստանում, հետո նաեւ դրանից հետո անընդհատ սերմանվեց, որ Հայաստանը առանց որևէ օգնության ինքնուրույն չի կարող աշխարհում իր տեղը գտնել, իր դերը ունենալ։ Մենք պարտադիր պիտի կարճած լինենք այս կամ այն ուժին, իսկ այդ ուժը սովորաբար լինում էր Ռուսաստանը։ Սա իրականում ինչքանով մարտացի դրույթ է։ Ի վերջո, պարզից էլ պարզ է, թե Արցախյան պատերազմը առաջին, թե երկրորդը ցույց տվեցին, որ մենք մեր հարցերը հիմնականում ինքնուրույն ենք լուծում, պարոն Զաքարյան։ Ռուսաստանի Դաշնության պարագան եւ ընդհանրապես ռուս ժողովրդի պարագան մեր համար իհարկե շատ կարևոր է հասկանալ մի շատ կարևոր բան, որ երբեք մենք այն չթերագնահատենք եւ երբեք չգերագնահատենք, որպեսզի կարողանանք մեր ինքնուրույն պատկերացումը մեր ապագայի նկատմամբ մենք ունենալ։ Այդ ապագան մենք միշտ պետք է պատկերացնենք առաջին հերթին մեր տարածաշրջանի անվտանգության կազմակերպման մեխանիզմներով։ Մենք այն պետությունը չենք, որ կարողանանք ինքնուրույն շահեր թելադրել։ Մենք ինքնուրույն շահեր կարող ենք թելադրել մեր ռազմավարական պլանավորման տիրույթում, բայց դրանից դուրս մենք պետք է կարողանանք հասկանալ շահերի համադրման հնարավորությունները։ Այո, պատմությունը պետք նաև մեր համար շատ կարևոր հայելի պետք է լինի, բայց ոչ թե ծուր հայելիներ, որտեղ որ սկսենք պատմաբանական վեճ, թե ով ինչքանով է ճիշտ ուսումնասիրել, ինչքանով է ճիշտ խորացել, որ աղբյուրներն են լավը, որը վատ, այլ մենք կարողանանք, թեկուզ մեր համար դառը ճշմարտությունը ճիշտ բացահայտելով, մեր քաղաքական համակարգին մատակարարել ճիշտ եզրակացություններ։ Այսօր ինչպիսի սխալներ մենք պիտի չկրկնենք նույն 18-20 թվականների գործած սխալներից։ Ի վերջո մենք ունենք պետականություն, որը ամենօրյա պայքարի մեջ է աշխարհի հետ իրեն ինքն իրեն պահպանելու համար։ Ասենք, մեզ, այսպես ասեմ, խոսում ենք կոնկրետ դասերից։ Մեզ ուղղակի թույլատրված չէ սխալներ գործել, որովհետև պատմության ընթացքում սխալներ մենք շատ ենք գործել։ Հետևաբար մենք սխալներ գործելու մեր բոլոր հնարավորությունները մեր ժողովրդը սպառել են, եւ այսօր մենք ունենք մի պետականություն Աստծուց տրված, մեր ժողովրդի կամքով, պայքարով, արյամբ ձեռք բերված պետականություն։ Ես ի նկատի ունեմ հայկական պետականության մասին, առանց տարանջատելու նաեւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, պետականություն, որը հայկական հայ ժողովրդի համար կենսական տարածք է, եւ այս բարձրավանդակը պետք է մենք դարձնենք այնպիսի պետություն, որտեղ որ յուրաքանչյուր հայ մարդ, յուրաքանչյուր քաղաքացի կարողանա իրեն զգա
պետության տիրոջ կարգավիճակում։ Մենք խոսում ենք հատկապես հայ-ռուսական հարաբերությունների եւ հայերիս ռուսական կողմնորոշման մասին։ Մենք ունենք պատմությունից բազում օրինակներ, երբ սեփական շահից շահով առաջնորդվելով նույն Ռուսաստանը համագործակցել է թուրքերի հետ, նույն Ռուսաստանը Բալկաններում ու ընդհանրապես Եվրոպայում իր տարածքները պահպանելու համար զիջել է հայկական տարածքները։ Այսօր մենք ունենք համանման իրավիճակ։ Իրավիճակները իհարկե պարոն Հովանեսյանն ասում է պետք չի համեմատել, բայց ըստ էության ինչ որ զուգահեռներ առաջանում, այնուամենայնիվ կան, պարոն Մարտիրոսյան, ինչպես է գնահատում մեր ռուսական կողմնորոշում ասվածն այսօր եւ որոնք են այն հիմնական սխալները, որոնք արվում են դաշտ չքաղելով նախորդ փորձից։ Մերոնք չեն պատկերացնում, որ Ռուսաստանը ընդամենը հերթական կայսրություն է, որը պետք է մեծանա, այլին թվում է, թե իրենք պետք է անկախություն ստանան Ռուսաստանի օգնությամբ, բայց այդպես չեղավ։ Եվ Հայաստանը դարձավ Արևելյան Հայաստանը Ռուսաստանի կազմի մի հատված։ Եվ ակնհայտ է, որ Ռուսաստանը բացառապես իր շահերն էր այստեղ հետապնդում, ոչ թե անկախ հայկական պետականություն ունենալու ցանկություններ, այլ իր շահերն էր հետապնդում։ Եվ այդ տենդենսը անընդհատ շարունակվում է եւ մինչեւ հիմա էլ ցավոք սրտի ռուսները ունեն այդպիսի մի զգացողություն, որ Հայաստանը կուդանի ձենցը, այդ տարբերակի մեջ ենք մենք, այսինքն իրենք նայում են, որ սա նորից ինչ-որ մի պայ էլի զորք կմտնի, էլի ասենք Ադրբեջան, Վրաստան, Հայաստան էլի կմիացնեն իրենց, իհարկե ես կարծում իսկապես պատմություն անդա չի կարող կնվել, եթե Քեմալին, Լենինը զենք եւ դրամ չտար, 10 միլիոն ոսկի, չէ, եթե չեմ սխալվում, եթե չտար 100,000, եթե չեմ սխալվում, հրացան իր պատրոններով, փամփուշներով եւ 10 միլիոն ոսկի գումար։ Դե հայկական զորքն էլ այդ պատճառով նաեւ ոչ միայն հայկական զորքը։ Դաշնակցի շիներով գալիս էին տրվելու իր։ Լենինը այդ ռեսուրսը այդ պահին Քեմալին չտար։ Փրկել է այդ Թուրքիային։ Թուրքիան փրկվեց ուղարկի։ Հիմա մի փոքր եթե մենք գալիս ենք մեր օրերը, մենք տեսնում ենք, որ խնդիրը առաջանում նմանատիպ, այս անգամ զինում է Ադրբեջանին։ Նորից ինքը ցանկանում է, որ տարածաշրջան նորից շատ մեծ ծավալով գա, Հայաստանը ոնց որ իրեն չի բավարարում, ցանկանում է նաև Ադրբեջանը բերել դեպի իր ազդեցության գոտի, բայց ես մտավախություն ունեմ, որ ինչպես 21 թվականին հետո ռուսներն ասացին, վայ ես ինչ արեցինք, Լենին զինելով Թուրքիայի ստեղծան իր դեմ ճշտամի ստեղծեց, որը երկրորդ աշխարհամարտի ժանակ արդեն Գերմանիայի նորից դաշնակից ստիպած հսկական բանակ պահեց այս Կովկասյան տարածաշրջանում Ստալինը, եւ հիմա էլ եթե Ադրբեջանը ինչ որ հաջողություններ ունենա, բնականաբար ինքը ունի անկախ քաղաքականություն վարելու բավականին բազա, եւ Ռուսաստանին ես կարծում եմ շատ կար ժամանակ հետո ստեղծություն է ասելու։ Այդ զուգահեռները իհարկե կան, բայց նաև այստեղ շատ եզակի դեպքերից է, որ իշխանության ներկայացի հետ պարոն Զաքարյանի հետ համաձայն եմ լինելու, որ մենք բացառապես մեր վրա պետք է մեր ուժը դնենք։ Տեսեք, դուք մի նախադասություն ասեցիք, որ կարծեք թե Արցախյան ազատամարտի ժամանակ գլխավորապես, ոչ թե գլխավորապես, այլ ամբողջովին մեր ուժերով մենք կարողացանք ոչ միայն պաշտպանել մեր հայրենիքը, Արցախ լղիմը, այսպես ասեմ, այլ առաջի անգամ 1000 տարվա պատմության ընթացքում մենք կարողացանք հող ազատագրել։ Մեր հայրենիքի մի մասը ոչ թե նվիրելի շուտ տալ, այլ հող ազատագրել։ Ուստի եւ միանշանակ է, մեր վրա պետք է դնենք մեր ուժերը, Ռուսաստան աշխարհակաղակական խաղացող է, բայց իր շրջանակների, իր այն շահերը, որը մեր եւ իր շահերը համադրվում են, այդ շահերի համադրման շրջանակում մենք պետք է համագործակցենք, բայց ոչ դրանից ավելին։ Ցավոք սրտի, նորանկախ պատմության ընթացքում Հայաստանի իշխանությունները իրենց լեգիտիմությունը չունենալու պատճառով անընդհատ պետական շահը կարծեք թե տվեցին Ռուսաստանից, որպեսզի այդ աթոռի լեգիտիմությունը ստանան։ Մենք տվեցինք գազատար, մենք տվեցինք էներգո ամբողջ համակարգը, մենք տալիս ենք մեր ինքնուրույն որոշում կայացնելու իրավունքը։ Հիմա մենք այսօր անկախություն ունենալով տնտեսապես մտնում ենք ավելի հետամնաց տնտեսական գոտու մեջ, որը ոչ միայն տնտեսական առումով է հետամնաց, այլ նաև քաղաքական մշակույթի զարգացման առումով, տեխնոլոգիաների առումով։ Հայաստանը որքան դիվերսիֆիկացնի իր անվտանգությունը, ոչ թե միտեղից կենտրոնից ղեկավարվի, ոչ թե ղեկավարվի, այլ կախված լինի, այլ մի քանի կենտրոնների հետ համագործակցի, այնքան ավելի լավ։ Այդ թվում թող այդ
կենտրոններից մեկն էլ համագործակցության լինի Ռուսաստան։ Վերադառնանք մեր ռուսական կողմնորոշմանը, պարոն Զաքարյան, պարոն Մարտիրոսյանը նշեց մի շարք հանգամանքներ ընդհուպ մինչև Եվրասիական տնտեսական միություն մուտքը ցույց տալու համար, մեր կախվածությունը, իշխանությունների կախվածությունը ռուսական կողմնորոշումից։ Արդյոք համաձայն եք այդ տեսակետի հետ եւ իսկապես ինչու ենք մենք այդքան կախված Ռուսաստանից։ Մենք Ռուսաստանից կախված չենք եւ որևէ այլ պետությունից կախված չենք եւ մեզ էլ ոչ մի ձեւով սահմանափակում որևէ մեկը չի դրել մեր կայացած որոշումների համար։ Բայց մենք կախված ենք մեր պետության շահերից, փոքր պետությունների զենքը, դիվանագիտությունը եւ արտաքին ճիշտ քաղաքականությունը։ Մենք չպետք է շատ մեծ այսպես ծանրություն թողենք մեր բանակի վրա։ Ինչպես մեր բանակը դարձնել ավելի ուժեղ։ Իհարկե դիվանագիտական ճանապարհներով հասնելով համագործակցության, հասնելով հակաօդային պաշտպանության համագործակցության, ցամաքային պաշտպանության, ՆԱՏՕ-ի մեջ իր բայց կարծես թե բոլոր այդ գործողություններում գլխավոր դերակատարը Ռուսաստանն է, պարոն Զաքարյան, մենք չենք կարող այդ մասին չխոսել։ 95 թվականի մարտի 16-ին կնքված պայմանագրով Ռուսաստանը հանձնառություն ունի նաև որոշակի իմաստով Ռուսաստանը այստեղ է գտնում իր անվտանգությունն ապահովելու համար։ Եթե ես եւ դուք մտածում ենք, որ մենք պետք է գնանք դաշնամուր նվագենք 3 օրը եւ ընդհանրապես չմտածենք մեր անվտանգության մասին, մեր ռուս եղբայրները դանդելու են, դա սխալ է։ Մեր ռուս եղբայրները տեսնելու ասես այս մարդիկ անլուրջ պետություն են, իրաց թվում է թե ես պետք է իմ բոլոր խնդիրները թողեմ, իրաց պաշտպանեմ, որպեսզի ճիշտ լինի ընկալումը։ Մենք պետք է հասկանանք, որ Ռուսաստանի Դաշնությունը որպես հոշոր պետություն, որպես գերտերություն այս տարածաշրջանում ունի իր շահերը։ Մեր շահերը համընկնում են եւ անվտանգության շահերը անընդհատ են համընկնում։ Շատ լավ, գուցե Հայաստանի ռուսական կողմնորոշումը այլընտրանքի բացակայություն էր, պարոն Գրիգորյան։ 20 թվականի եւ այսօրվա Ռուսաստանի միջև ես հավասարության նշան կդնեմ։ Եվ այդպես նշան կդնեմ նաև 17-րդ դարի Ռուսաստանի միջև, որովհետև Ռուսաստանը արդեն 300 տարի անընդմեջ պայքար է մղում, ինչպես նաև իրենց շահերից բխող քաղաքականությունը վարում եւ արյուն են թափել այս տարածքի համար եւ նպատակ են ունեցել հասնել մինչեւ Արաքս գետը։ Եվ եթե մենք միշտ նայում ենք ռուս-թուրքական բոլոր պատերազմները հենց Արաքսից անցել են, հետո հետ են եկել։ Միայն 78 թվականն էր, որ Կարսը միացվեց Բաթումի եւ մնացած այլ տարածքներ։ Այսինքն իրանք ունեն պետական քաղաքականություն, պետական գաղափարախոսություն, նաև տարածքների խնդիր։ Այո, ես համամիտ եմ, կորցնելով Հարավային Կովկասը, իրենք կորցնելու են Հյուսիսային Կովկասը, որը ծանր հարված է լինելու Ռուսաստանի համար։ Սակայն այսօր ռուսները կարող են այլ քաղաքականություն այստեղ վարել, սիրաշահելով միայն մեկ պետության, թե պետք է բազմավեկտոր քաղաքականություն, իրենք իրենց խաղը խաղում են։ Նույն այսօր է։ Մի կողմից զինում են Ադրբեջանին, մյուս կողմից զինում են մեզ։ Ցավոք սրտի մենք պետք է խոստովանենք մեկ բան, որ այսօր տարածաշրջանում կա երկու ուժեղ խաղացող։ Մեկը Թուրքիան է, մեկը Ռուսաստանը։ Չէ՞, միանշանակ Թուրքիան չէ։ Թուրքիան այսօր ցավոք սրտի արդեն, Իրանը կա, բայց Թուրքիան այսօր շատ ուժեղ խաղացող է։ Թուրքիան այսօր շատ ուժեղ խաղացող է։ Չէ, խաղում է, եթե Ադրբեջանը նա արդեն քաղաքականությունը վարում է, ինքը խաղում է ցավոք սրտի, բայց այսօր այդ այլընտրանքը ինչքանով մենք կարողանանք ճիշտ օգտագործել։ Կներեք, բայց ես կարծում եմ այլընտրանքներ ոչ թե 1-2-ն են, այլ բազմաթիվ են, որովհետև ունենք Չինաստան, որը 55 միլիարդի ծրագիր ունի դեպի արևմուտք ընթանալու մետաքսի ճանապարհ է հսկայական կառուցում, այսինքն գործարկում, եւ առաջի անգամ պատմության ընթացքում գնացքով ապրանքը արևելքից արևմուտք հասնում է ավելի էժան գնացքով, քան նավով։ Դա դրա շնորհիվ է, եւ երկրորդ Իրան ունենք, որը եւ տնտեսապես եւ ռազմական առումով Թուրքիայից, եթե հավասար չի, ավել չի, հաստատ հավասար է։ Այստեղ կատարվում են գործընթացներ, որոնք շատ ավելի վատ են, քան 1920 թվականինը, որովհետև այն ժամանակ, դեռևս 20 թվականին, բոլշևիկները գոնե ասում էին, որ դուք ես Հայաստան ունենալու եք, դուք թուրքերի հետ այդ պայմանագիրը կնքում ենք, փրկում ենք ձեր Հայաստանի մի մասը։ Եվրոպացիները դուրս չեն եկել նաև այն նիհրից, որ իրենց նավերը էլի կարող է չկարողանան մեր լեռները բարձանալ։ Այս դիվանագիտությունը մինչ օրս էլ
տիրող է, որովհետև շատ եվրոպական պետություններ շատ բացասական վերաբերմունք ունեն Ղարաբաղյան հարցի շուրջ։ Իսկ սա Ղարաբաղյան հարցի շուրջ ունեցած իր վերաբերմունքը մեզ համար հանգուցային է, որովհետև եթե չես ունենում դրական վերաբերմունք Ղարաբաղյան հարցի շուրջ, նշանակում է հայամետ դիրքորոշման մասին խոսելն ավելորդ է։ 1920 թվականի օգոստոսի 10 կնքվել է Սևրի պայմանագիր և 1920 թվականի դեկտեմբերի 1, այսինքն 4 ամիս հետո 165,000-անոց Հայաստանից մեզ մնում է ընդամենը 29,000 կամ դրանից առաջ նույնիսկ 12,000-անոց Հայաստան։ Բաթումի պայմանագիրը։ Ինձ համար կամ մեկ լուծում, այս Հայաստանը պետք է հզորանա տնտեսապես։ Աշխարհը ցույց տվեց, որ ինքը հաշվի է նստում միայն տնտեսապես հզոր ժողովրդների հետ, վկան Իսրայել պետությունը։ Պատմությունը ցավոք սրտի ցույց տվեց ժամանակի 19-րդ դարում, երբ որ նույն քաղաքականությունը նրանք վարում էին Բալկաններում, դեռ հենց Բալկանյան պետությունները չառաջացած, չանկախացած, երբ որ նրանք արդեն ունեին ինքնավարության ստատուս, նրանք շատ լավ հասկացան, թե ինչ է կատարվում, խոսքը վերաբերում է Ղրիմի պատերազմից առաջ Նիկոլայ Առաջինի հետ գաղակալման տարիներին։ Նրանք շատ լավ հասկացան, ասացին, դուք ունեք ձեր խնդիրը, մենք ունենք մեր խնդիրը, անվտանգության խնդիրն է, բայց կա մի սահման, եկեք մեզ ընդունեք որպես գործընկերի, այլ ոչ թե դուք լինեք գործընկերության մեջ ավելի գերակա, քան թե մենք։ Դրա համար պետք է լինել զուտ գործընկեր, և ռուսները իրենք այսօր փորձեն տարածաշրջանում մեզ հետ, եթե մեր շահերը համընկնում է, մեր շահերը, ես ընդունում եմ ձեր ասածը, որ իրոք մեր շահերը այսօր շատ հարցերում համընկնում է, բայց իրենք մեզ ընդունեն այդպիսին։ Համամիտ եմ, բայց ստիպելու համար էլի ռեսուրս պետք է։ Այո, ստիպելու համար նաև լեգիտիմ իշխանություն է պետք։ Ես չեմ ուզում քաղաքականացնել, վերադառնալով Իսրայելի օրինակին, մի այսպես շարունակելով Հայկի միտքը, Իսրայել պետության առաջին անկախությունը ճանաչել է խորհրդային միությունը, չէ՞, այսօր ամենամեծ դաշնակիցը Միացյալ Նահանգներն են, բայց Միացյալ Նահանգները երկար ժամանակ չէր ճանաչում եւ չէր հաշվում այդ իրավական հանգամանքի հետ, բայց այդ պետությունը կարողացավ երկար ժամանակ հասնել նրան, որ կարողացավ, այո, գործընկերային եւ նաեւ դաշնակցային հարաբերություններ ձեռք բերել, որ ընդդարձան փոխը Միացյալ Նահանգները եւ հարցը լուծվեց։ Չէ, ուրեմն իշխանությունը բանաձև էր միացել, քաղաքական խնդիր կար, կոմունիստական նույնիսկ բանարեց Աքսորեց Ստալինը, կասեք դուք Արտակին Մոլոտովի կնայում, այո, այդ կոնտեքստում։ Հիմա դրա համար առաջերտին ուժեղ իշխանություն է պետ, որպեսզի մենք այդ մեր շահերը առաջ տանենք եւ լեգիտիմ։ Մի քանի ֆունդամենտալ հանգամանք գոյություն ունի։ Առաջի հերթին ճիշտ է ասում պարոն Զաքարյանը, որ շահերի համընկնում կա Ռուսաստանի եւ Հայաստանի միջեւ, բայց ամբողջ խնդիրը կայանում է նանում այդ անվտանգության առումով, որ մենք Ռուսաստանի այդ անվտանգության հովանոցը ապահովում ենք, իսկ Ռուսաստանը մեր անվտանգության հովանոցը չի ապահովում։ Խնդիրը կայանում է դրանում, որովհետեւ երբ ինքը տեսնում է, որ Հայաստանը ամբողջապես եւ քաղաքական համակարգով եւ տնտեսությամբ եւ անվտանգությամբ, էներգետիկայով ամբողջը մտցրել են իր տրամադրության տակ եւ ինքնիշխան որոշման կայացում էլ մենք չենք անում գոնե քաղաքական առումով, արտաքին քաղաքականության առումով, ինքը բնականաբար արդեն Հայաստան ունենալով 1000 ներողություն մի գրպանում, Հայաստանի հաշվին փորձում է իր շահերը նաեւ Ադրբեջանում տանել։ Եթե ինքը կանգներ այն իրողության առջև, որ ինքը կամ Հայաստանում կորցնում է այդ անվտանգության հովանոց կոչվածը, կամ Հայաստանը այդ իսկապես հորիզոնական անվտանգություն են իրար ապահովում, ես համոզված եմ այդպես չէ լինի։ Դրա համար իսկապես ուժեղ իշխանություն պետք է, որովհետև միակ բազան աշխարհում, որ ունի Ռուսաստանը, դա Հայաստանն է, Հայաստանն իր բազան է, ամեն ինչ պայմանավորվելու վրա է։ Եթե դու իսկապես կարողանում ես Ռուսաստանին գործընկերային այդ շահը ցույց տաս, որ ես քո շահը հասկանում եմ Հյուսիսային Կովկասի հետ կապված, ես պատրաստ եմ դա որոշակյորեն սպասարկել, որովհետև այդ շահի վտանգը գալիս է Թուրքիայից անմիջապես, չմոռանանք, որ չեչենական պատերազմի ժամանակ, ասենք, չեչեն զինվորները նույն Թուրքիայում էին բուժվում, Զենքը եւ մնացած մարդիկ նորից Թուրքիայից են գալի, այսինքն թուրքական վտանգն է, որ Ռուսաստանի համար խնդիրը Հյուսիսային Կովկասում, հասկանում ենք մեզ։ Հիմա էլ ճանապարհ է իսլամիստների համար։ Այո, դեպի Ադրբեջան, դեպի Ադրբեջան, Ադրբեջանով մեր դեմ։ Ուզում եմ ասեմ, այդ շահերի համադրությունը, եթե ճիշտ քաղաքականություն վարենք, կարելի է
բայց ակնհայտ է, որ մենք տեխնոլոգիապես զարգացման խնդիր ունենք, իսկ դա արևմուտքում է։ Միավորված Եվրոպա է, որը իր անվտանգության սահմանները հնարավորինս հեռացնում է, եւ ըստ էության Կովկասը արդեն նաեւ առաջի գիծ է ինքը տեսնում, եւ այստեղ եթե մենք կարողանում ենք այդ անվտանգությունը որոշակյորեն ապահովենք, իսկ ես կարծում եմ հայ զինվորից ավելի լավ անվտանգություն ոչ մեկ չի կարող ապահովել եւ Հայաստանի համար եւ Կովկասի համար, ըստ էության մենք կարողանում ենք շահերի համադրություն էներգետիկարումով էլ Պարսկաստան ունենք։ Դեսպանը իր բերանով է ասում։ Դեսպանը երբեք չի ասի թիվ, եթե այդ թիվի մասին իրեն ասված չէ։ Ասեց $100 մենք կարող ենք տալ Հայաստանին։ Ակնհայտ է, չէ՞, որ մենք ավելի էներգետիկարումով ավելի էժան աղբյուր ունենք։ Դրա համար ես կարծում եմ այդ հնարավորությունները, որ կա, միջայլոց ասեմ, առաջի աշխարհամարտի եւ 10-20 թվականների հանրապետության համեմատ հիմա մենք առավել լայն ընտրանքի հնարավորություն ենք, այլ ընտրանքներ բազմապիսի կան, եւ եթե մենք ճիշտ քաղաքականություն վարենք, այդ թվում տնտեսություն զարգացնենք, մենք բնականաբար կունենանք եւ այլ ընտրանքները, եւ կունենանք զարգացման շատ մեծ հեռանկարներ։ Եվրասիական տնտեսականության մասով ասեմ, որ առայժմ իհարկե Հայաստանի ակնկալիքները դեռ չեն արդարացվել, բայց այնպես չէ, մեր գլխավորը եղել է հումքը վաճառվել է արևմուտք։ Հիմա էլ դա շարունակվում է, այնպես չի, որ եթե Վիլնուսում ասոցիացման համաձայնագիրը ստորագրենք, այսօր տնտեսական եւ տեխնոլոգիական բում է լինելու Հայաստանում։ Բումերներու, բայց առընթաց հնարավորությունը բաց է լինելու։ Այնպես ինչպես բում չի Ուկրաինայում, Մոլդովայում, Վրաստանում։ Որը մեզանից մի քանի անգամ եւ աշխատավարձներն է բար եւ կոմունալներն է ցածր Ուկրաինայում։ Եվ խնդիրներն են շատ։ Այո։ Եվ Հայաստանի արտաքին քաղաքական վեկտորների հետ կապված, ասում եմ, բոլոր գոյություն ունեցող հնարավորությունները, որոնք որ կարելի է պրակտիկայում դա իրականացնել, Հայաստանի Հանրապետությունը այսօր իրականացնում, եւ բարք աստծո այսօր մենք արդեն կարող ենք ասել, որ ունենք կայացած արտաքին քաղաքական գործընթացներ։ Իհարկե ժամանակն է, որ մենք արդեն մտածենք արտաքին քաղաքականության դոկտրին ունենալու մասին, եւ այստեղ պետք է նաեւ մասնագիտական շատ մեծ էներգիա եւ ռեսուրսներ կիրառել, հետագայում դա աստիճանաբար կյանքի կոչելով եւ դարձնելով արտաքին քաղաքականությունը Հայաստանի համար կարևոր զենքերից մեկը։ Այո, մեր զինվորից լավ ոչ մեկ անվտանգություն չի ապահովելու, բայց դա վերաբերում է արևելյան սահմաններին։ Արևելյան սահմանների առումով որևէ այլ ուժ, զինուժ, այդ թվում նաև մեր դաշնակիցների որևէ կերպ չեն կարող արտահայտել մեր շահերը, քանի դեռ մենք լիարժեք չենք լուծել մեր կոնֆլիկտը։ Եվ հետևաբար եկեք Ռուսաստանի դերակատարությունը եւ հայ-ռուսական հարաբերությունները Թուրքիայի եւ այլ սպառնալիքների պարագայում եւ Ադրբեջանի պարագայում եկեք դրանք տարբեր հարցությունների վրա դիտարկենք, դա մեկ ընդհանուր հարցության վրա չի։ Դա ասում ենք այս բազան թող մնաց, մեկ ընդհանուր հարցության վրա չի։ Իսկ այս այսպես ասած ճակատում դուք ինքներդ էլ շատ լավ տեսնում եք, թե ինչպես է Հայաստանի Հանրապետությունը նաև պաշտոնապես իր մտահոգությունները հայտնում, իր անհամաձայնությունը հայտնում կամ որոշակի հարաբերություններում խնդիրներ տեսնում, բայց դա իհարկե չի նշանակում, որ Հայաստանի ռազմատեխնիկական համագործակցությունը Ռուսաստանի հետ նվազ կարևոր է դառնում, դա չի նշանակում, որ մեր անվտանգության խնդիրները հայ-ռուսական համագործակցության հիմքում չպետք է լինեն։ Չէ, ես ուզում եմ մի ճշտում անեմ, ես չեմ ասում ընդհանրապես Ռուսաստանի հետ որևէ հարաբերություն չունենանք, բայց նաև ասում եմ, որ մենք այլ ընտրանքներից պետք է օգտվենք։ Իհարկե օրենտացիան ինքը բացասական վերաբերմունք ունի, կա այդ բառի մեջ։ Ռուսները օրենտացիա չունեն, օրինակ աշխարհի շատ ժողովուրդներ չունեն։ Դու կարող ես ասել ֆրանսիացիների օրենտացիա, չկա այդպիսի բան, բայց ինքը փոքր ժողովուրդներին բնորոշ լինելով այդ օրենտացիան, այստեղ է որ մենք պետք է շատ ճկունություն ցուցաբերենք, եւ շատ փոքր ժողովուրդներ այդ օրենտացիայով կարողացել են ոչ մի անդիմակայել։ Եվ ասեմ ձեզ, իմիջայլոց թող մեր ժողովուրդը շատ լավ։ Իմիջայլոց ասեմ ձեզ, երբ որ շատ պատմաբաններ երբ որ նայում են, երբ որ հայոց պատմությունը ժամանակին երբ որ ուսումնասիրում էին, մեր պատմությունը դարձրել էին ժողովուրդների գոյատևման չափանիշ, ասում են ուր է Ասորեստանը, ուր է ժամանակի Եգիպտոսը, ուր է Մարաստանը, ուր է շատ պետություններ, խեթերը, որ ժամանակին տիրել են այս տարաշրջանին, բոլորը չկան, գոյություն չունեն, իսկ հայ ժողովուրդը ինքը գոյատևել է։ Եկեք մտածենք դրա մասին, որ մեր ժողովուրդը եկել հասել է այսօրվան, որ մենք կարողացել ենք ճկունություն ցուցաբերել։ Հիմա մենք պետք է ինչպես անենք, որ մենք կարողանանք այդ օրենտացիայի հետ, ճկունության հետ մեկտեղ մենք կարողանանք այս բարդ իրավիճակից դուրս գալ։ Այո, ինչ վերաբերում է ռուսներին, պետք է մենք ռուսներին այսպես դուրը չպետք է փակենք, ոչ էլ
այստեղ թարները թարը վերցնենք ու սկսենք ռուսներին գովալ, նույնը ոչ ամերիկացուն, ոչ եվրոպացուն, շատ ծայրահեղ բան եմ ասելու, բայց ավելի լավ է մենք ունենանք թուրքական դիվանագիտություն, այսինքն որն է թուրքական դիվանագիտությունը։ Առաջին համաշխարհային պատերազմում պարտություն տարածքային կորուստներ չունեցավ, երկրորդ համաշխարհային պատերազմում լինելով ֆաշիզմի դաշնակից տարածքային կորուստներ էլի չունեցավ։ Հասկանում եք, այդ ճկունությունը իզուր չէ, դրամարել են մենք մեկ խելք ունենք, որ թուրքին ասում ինչ ես ուզում, ասում հայի հետին խելքն եմ ուզում, մեզ հիմա է պետք այդ հետին խելքը, որովհետև ես ասեմ ձեզ որպես պատմաբանի, հիշում եք ժամանակին, երբ որ Մոսկվայից հետո նշանաբանկա, Մոսկվայից անկում մենք հող չունենք, մենք հիմա Ղարաբաղյան այս հակամարտությունից անկում մենք չունենք ոչ միայն հող, այլև չունենք պատմություն, որովհետև դրանից հետո աշխարհին ներկանալ որպես հին պատմություն ունեցող ժողովուրդ և չլուծել Ղարաբաղյան այս հակամարտությունը, և այստեղ է որ մեր ժողովրդի հիմա գիտեք նա ծեծված բան եմ ասելու, իսկապես բռուցվելա պետք հիմա, որովհետև կորցնելով մենք Ղարաբաղ, եթե մենք Ղարաբաղյան հակամարտություն ունենանք կորուստ, ուրեմն փակեք մեր ամբողջ պատմությունը, այն որ Մոնտեներ ասում են շատ Ռուսաստանի դեմ տրամադրվածությունը մի տեսակ հասարակության ինչու փոխվեց, հատկապես Ղարաբաղյան այս քարորյա ռազմական գործողությունների ես ճիշտ ասած, պարոն Մարտիրոսյան, և զարմանում եմ մեր ժողովրդի, մեր այդ զարմացականը, իմացեք ընդմիշտ մեծ տերությունները իրենք ուզելու են միշտ թելադրողի դերում լինել, մի քիչ էլի շատ սուր բան եմ ասելու պատմաբանի, միշտ հիշեք, իրենց պետք չի ոչ հզոր Հայաստան, ոչ էլ հզոր Ադրբեջանի միջայլոց, ասեմ ձեզ, իրենց, և այստեղ է որ մենք լավ հասկանալով, մենք ունենք ի տարբերություն ադրբեջանցենի բարոյական շատ ժողովուրդը, բարոյական շատ մեծ ներուժ ունի, Ադրբեջանը ինքը ցեղ է, ժողովուրդ չի, ես դա հաստատում եմ, իրենց էլ կարող եմ ասել, մենք ցեղ չենք, ժողովուրդ ենք, բայց չի կարելի այդ նիհի մեջ էլ միշտ մնալ, որ մենք այսպես հարուստ պատմություն ունենք, պատմությունը շարունակ, եթե եկել հասնենք, չի նշանակում որ կմնանք, պատմությունը շարունակել է պետք, ես մեր ժողովուրդը պետք է հասկանա, որ հիմա եկել է այն պահը, որ շատ, ինչի ես ասում, որ շատ լուրջ է պահի, որովհետև այս Ղարաբաղյան հակամարտությունը, իմացեք, մեր ժողովրդի փորձակարն է, հետագա և առաջիկա պատմություն, չլուծենք Ղարաբաղյան այս հարցը համենայն դեպս այն սահմաններով, որ մենք ենք ուզում, ուրեմն նշանակում է մենք ապագա չունենք և մեր պատմությունը պետք է փակվի։ Ռուսաստանը եղել է 18-րդ դարի սկզբից սկսած կայսրություն, մինչև այսօր էլ մնում է կայսրություն, տարբեր անվանումներով, կլինի դա խորհրդային միություն, դա կլինի Ռուսաստանի դաշնություն, նա կայսրություն է, ինչպիսի կայսրություն ինձ համար նաև Միացյալ Նահանգներն են, նրանք երկուսն է կայսրություն են, այսօր այդ կայսրությունների շահերը նաև բախվել է այստեղ, հիմա մենք ինչ կարող ենք շահել, մեր շահը ինչքանով է համապատասխան եւ այս կայսրությանը եւ այն կայսրությանը, պետք է ճիշտ կողմնորոշվենք, տարբերություն չկա, կայսրությունները իրենք պայքարում են իրար դեմ, այստեղ դժում են փոքր ժողովուրդները, փոքր պետությունները, պետք է շատ ճիշտ կողմնորոշվել, ճիշտ դիվանագիտորեն դուրս գալ այս իրավիճակից, մենք խոսում ենք պատմության դասերից, չէ, ես երկուսի օրինակը բերեցի, պարզապես երկուսի օրինակ, տարածաշրջանում այլ շահերել է, Եվրոպան էլ կա տարածաշրջան, միանշանակ Իրանը այս դժվար ժամանակահատվածը կարողացավ հաղթարել նորմալ ձևով, ինքն էլ արդեն որոշակի այսպես ասեմ տարածաշրջանային պահանջներ ունի, և պատական չէ, որ Միացյալ Նահանգները ստեղության Իրանի հետ արդեն համագործակցում է արաբական այդ աշխարհում, Հայաստանի համար լուրջ հնարավորություն, և Չինաստանը ևս աշխարհակաց, և այսպես այսքան է շահերի համադրման հնարավորությունը կա իսկապես, և ես կարծում եմ Հայաստանի ճիշտ ուղին ոչ թե բացառելու ճանապարհն է, կլինի Ռուսաստանին բացառել, Արևմուտքին, Չինաստան, այլ հակառակը այդ շահերի համադրման ուղին է, և ես հենց այդ շահերի համադրման կենտրոնում, եթե մենք դնում ենք մեր շահը և մենք կարողանում ենք ճիշտ քաղաքականություն վարել, և հնարավորություն չեն ստանում արտաքին գործընկերները ինչ-որ ճնշման լծակներ ունենալ Հայաստանում իշխանության վրա, որպեսզի տարբեր քայլեր իրականացնեն, մենք կարծում ենք շատ լավ վիճակում կարող է Հայաստանը հայտնվել, չմոռանանք, որ մեր համար այսպես ասեմ գլխավոր սպառնալիքներից մեկը հենց ինքը ևս խնդիր ունի շատ մեծ Թուրքիան, տեսնում ենք արդեն Իրաքական գործոնը կա հարավում, քրդական գործոնը դա ուղարկի մենք տեսնենք ամեն մի երկու օրը մեկ մի քանի զինվորականի են տարածվում կամ ոստիկանի, և քաղաքականներ գումարած դրան արդեն Եվրոպայի կողմից, սա իհարկե
շատ լան դաշտը կարծում եմ մոտապագան բացելու մեր համար, ուղղակի մենք իսկապես մեր ներսույս պետք է ուժեղ լինենք։ Ներսույս ուժեղ լինենք։ Բայց բացառենք մեր ձավոր արևելքի կրկնությունը այս տարածաշրջանում։ Բնականաբար։ Մենք խոսում էինք հայերի երրորդ ուժին ապավինելու մասին, մեր քննարկման թեման դա էր, եւ ամփոփելով պարոնակ յուրաքանչյուրը, որը պիտի լինի պատմությունից մեզ այսօր այն դասը, որը կարող ենք օգտագործել մեր դաշնակից Ռուսաստանի հետ առավել ճիշտ հարաբերություններ կառուցելու եւ ունենալու համար, որպեսզի ոչ մեր սпасելիքները մեծ լինեն, ոչ հետո հիասթափությունն ավելի մեծ լինի, երբ այդ սпасելիքները չիրականանան։ Ամենակարևոր դասը։ Նախ պետականության ներքին հիմքերը եւ առանցքները ամուր պահել եւ զարգացնել, ունենալ ներքին համախմբման բոլոր մեխանիզմները պետության շուրջ, պետությունը դարձնել սուբյեկտ եւ առանցք ամբողջ հայության համար, երկրորդը ունենալ հասկանալի եւ ճկուն արտաքին քաղաքականություն, ճկուն ոչ թե այն առումով, որ այս ծայրահեղությունից հայտնի մի ծայրահեղության մեջ արակ, այլ ճկուն, որ կարողանա բոլոր հնարավոր սպառնալիքներին շրջանցելով առաջ գնա, իսկ բախումների ժամանակ լինի ոչ թե առաջին գծում, այլ դաշնակիցների հետ միասին, կամ չհայտնվի միայնակի կարգավիճակում, այնպես ինչպես Ադրբեջանը հայտնվել էր 93-94 թվականներին։ Եվ երրորդ ամենակարևորը, մենք պետք է հստակ ունենանք տեսլական։ Մեր դաշնակիցների հետ մեր օրակարգը երբեք չպետք է պակասի կամ հնանա։ Եթե այսօր ենթադրենք, մենք համարենք, որ մեր անվտանգության խնդիրը դե հայ-ռուսական դա խնդիր է եւ մենք ունենք խորը համաձայնություն, միայն այդ խնդիրը չպետք է մենք պահենք օրակարգում եւ զբաղվենք այլ խնդրի։ Մենք պետք է անընդհատ, այսպես մեր դաշնակից պետությունների հետ ունենանք խոսելու, քննարկելու, շահեր, միմյանց շահերը շոշափելու։ Չվախենանք ասել, որ դուք այստեղ սխալվեցիք, օրինակ, հարգելի դաշնակից։ Եվ չվախենանք ասել, այնպես ինչպես ասում ենք, եւ դա մեր պետականության խնդիրն է։ Գիտեք, մեր զինվորը պետք է կարողանա ավելացնի մեր պետականության այդ քարը, ավելացնի մեր ուժը դրսում խոսելու, մեր դիվանագետը պետք է դա իրականացնի, մեր բիզնեսմենը դա պետք է իրականացնի, մեր մտավորականը դա պետք է իրականացնի։ Մենք չենք կարող ունենալ շատ առաջ անցած արտաքին քաղաքականություն եւ հետ մնացած ոլորտներ։ Բոլոր առումներով մենք պետք է ուշադրություն դարձնենք դրան, եւ սա շատ կարեւոր։ Սրանք, որ ասում եմ, սա իրագործելի խնդիրներ են, սա տեսություն չի կամ անիրագործելի բաներ չի։ Դրա համար մեր ներքին քաղաքական միտքը ամենակարևորն է։ Երբ որ մենք ունենանք կայացած կուսակցություններ, կայացած քաղաքական պայքար, կայացած քաղաքական գործիչներ, այդտեղից արդեն սկսվելու է մնացած բոլոր խնդիրներ։ Դեռևս չունենք այն կայացվածության աստիճանը, որը վերացնելու շեմիներ են գտնվում։ Վերանալու, լավ է, ասեք, ովքեր որ ոչ ճիշտ են քաղաքական հարաբերությունների մեջ մտնում հասարակության եւ արտաքին աշխարհի հետ։ Եվ ամենակարևոր խնդիրը, մենք ունենք շատ մեծ, այսպես, ներկապնակ արտաքին քաղաքականության իրականացնելու։ Դա ամբողջ արտաքին աշխարհն է։ Դա մեզ կապում է նաև մեր սփյուրքը, մեր համայնքները եւ մեր մշակույթը, մեր պատմությունը, մեր պատմական հետքը եւ նաեւ մեր քաղաքակրթական քրիստոնեական արժեքները, որ շատ մեծ այսօրվա աշխարհում գնալով շատ մեծ դերակատարություն ունեն, չափազանց մեծ։ Աշխարհը նորից կարծես թե շահային համակարգից ավելի շատ փորձում է վերադառնալ արժեքային համակարգ, որովհետեւ բոլորն են տեսնում այն վտանգները, որոնք սպառում են այսօր աշխարհին, մեր համար ավելի քիչ տեսանելի են, քան երտերությունների համար։ Հետևաբար մենք պետք է կարողանանք մեր խնդիրները հստակ նորից ձևակերպել ինքներս մեզ համար եւ յուրաքանչյուր մեր հարաբերության մեջ ունենալ օրակարգ։ Երբ որ մենք արարողակարգային ենք շփվում պետությունների հետ, զուտ նրա համար, որ տեսեք ինչքան լավ մենք հարաբերություն ենք, շատ արագ այդ հարաբերությունները մոռացվում են։ Յուրաքանչյուր պետության, յուրաքանչյուր ձևաչափում, երկկողմ թե բազմակողմ, մենք պետք է ունենանք օրակարգ։ Այս օրակարգը պետք է չլինի արհեստական։ Խնդրեմ, պարոն Մարտիրոսյան։ Ես ամբողջովին համաձայն եմ պարոն Զաքարյանի ասացի հետ, այնտեղ շատ եզակի դեպքերից մեկն է լինում, եւ ես իշխանության հետ 100%-ով կարող եմ համաձայնել։ Այսօր։ Հա, չէ, պարոն Զաքարյանի այդ առումով միշտ բացառություն է սրտի կազմում։ Ես համաձայն եմ, վատն է, որ ինչու դա չեն կանոն։
խնդիրը դրանումն է, թե մենք ինչու հակառակն ենք անում։ Եվ բոլորիս խնդիրն է, բոլորիս։ Այո։ Եվ այդ առումով կարծում եմ մենք ինչ դաս պետք է քաղենք։ Բարեբախտաբար կարծեք թե մենք այդ դասը քաղել ենք եւ դա 88-ի Արցախյան շարժումը ցույց տվեց, երբ մենք ըստ էության այդ գոյամարտում ուժները մեր վրա, հույսները մեր վրա դրենք, մեր ուժի վրա դրեցինք։ Չնկանք աշխարհի աշխարհ ինչ որ զինվորներ փնտրել, որ գան մեր փոխարեն կռիվանեն։ Իհարկե ես կարծում եմ դեռ դա բավարար չէր այդ թիվը, բայց ամենայն դեպս մենք մեր հույսը դրեցինք մեր վրա եւ մենք առաջ շարժվեցինք, մենք կարողացանք իսկապես հաղթանակ տանել այդ ժամանակացի համար եւ հիմա եւս հույսներս բացառապես մեր վրա պետք է դնենք։ Եթե հույսներս մեր վրա դնենք եւ մեր ներսում իսկապես այդ միասնությունը ապահովենք, ես համոզված եմ, որ մենք այդ Արցախյան գոյամարտի այդ ձեր խնդիրը, որ ամբողջովին համաձայն եմ, եւ դա բոլորի կողմից ձևակերպված է, որ այդպես է, Արցախյան այս պայքարը մենք իրավունք ունենք տանուտալու, ես կարծում եմ մենք պատվով դուրս կգանք այստեղ եւ մենք իսկապես հաղթանակ կունենանք։ Պետք է բնականաբար այդ մոբիլիզացիան տեղի ունենա համայն հայության եւ դրա համար իսկապես մեր ներքին միասնությունը այստեղ Հայաստանում որպես կենտրոն շատ կարևոր է, բայց դա չի կարող լինել խոսքերով, ցավոք սրտի դա բացառապես գործով կարող է լինել։ Ուստի եւ ես կարծում եմ մենք որոշակյորեն մեր այդ ինքնիշխանության նաեւ ինքնուրույն որոշումներ կայացնելու կարողությունը պետք է վերականգնենք հիմա, մենք մի փոքր հեռացել ենք դրանից եւ շահերի համադրման ուղով առաջարժվելով միասնություն ներսում ապավելով կարող ենք կարծում եմ այդ խնդիրը լուծել։ Իհարկե այն հզոր Հայաստանը, որ մենք այս պահին պատկերացնում ենք, աշխարհի գերհզորների համար խնդիր չէ եւ նրանք այդքան էլ համաձայն չեմ այս հարցում պարոն Օվանեսյանի հետ, որ իրենք չեն ուզում ուժեղ Հայաստան լինի։ Իրենց համար ուժեղ Հայաստանը դեռևս իրենց համար խնդիր չէ, դա մեր համար է արդեն նպատակ, բայց իրենց համար ուժեղ Հայաստանը այն գերխնդիրը չէ, որ իրենք մրցակից կարող են ունենալ, դա համար այդ գեր մեր համար գերհզոր Հայաստան ունենալը որպես նպատակ ունենալու, ես կարծում եմ այդ գործընկերները կան։ Շատ լավ, շնորհակալություն, խնդրեմ պարոն Գրիգորյան։ Հայ-ռուսական հարաբերությունների այս համատեքստում ինձ թվում է ապագայի համար պահպանվի եւ առաջ քաշեն գործընկերային եւ դաշնակցային այն ճիշտ հարաբերությունները, որ պետք է լինեն։ Այդ դեպքում ինձ թվում է ամեն ինչ ավելի նորմալ կլինի։ Եվ պարոն Հովանեսյան, միանշանակ է հույսներս մեր վրա, բայց ես կուզենա ավելացնել, որ մենք պետք է հասկանանք, որ մեզանում հայ մարդ արժեք է, եւ ես էստեղ կուզեի, որ մեր պետությունը եւ մեր իշխանությունը հասկանա, որ ոչ միայն ոչ թե հասկանա, այլ մենք բոլորս հասկանանք, որ եւ մեր զինվորը, որ արդեն ապացուցեց, որ ինքը արժեք է, եւ մենք բոլորս հասկանանք, որ մենք բոլորս Հայաստանում արժեք ունենք, եւ այս ժողովրդի հետ մենք պետք է մեծ հույսեր կապենք, եւ վերջի ամենակարևոր խոսքը իսկապես հույսներս երրորդ ուժեիք ուզում, երրորդ ուժը մենք ենք։ Շնորհակալություն։ Իսկապես պատմության մեջ առկա իրողությունները տալիս են ներկայում բոլոր այն խնդիրների պատասխանները, լուծելու պատասխանները, որոնք անհրաժեշտ են։ Հայաստանի ոչ աշխարհագրական դիրքն է փոխվել, ոչ Հայաստանի նկատմամբ հարևանների հավակնությունները, ոչ առավելևս աշխարհի մեծերի ախորժակը տարածաշրջանի նկատմամբ։ Հետևաբար առաջնորդվենք նախ եւ առաջ պետական ու ազգային շահով։ Հենց սա է մեր պետականությունը պահպանելու ամենաուղիղ ճանապարհը։ Շնորհակալություն, որ այսօր համաձայնեցիք մասնակցել քննարկմանը։ Եթերում պատմության դասերն էին, ցտեսություն, մենք եթերում ենք յուրաքանչյուր 3 շաբթի եւ 4 շաբթի ժամը 22:30-ին հորիզոնից անմիջապես հետո։